Ջան։ Ես ինչի՞ ես վիճակում, վրետգունչ կա։ Այդպես էլ պիտի լիներ, Մարատ ջան։ Սուսանա ջան, իզուր չես պարկում հիվանդանոց։ Եթե իմանայի իմաստ կա, քեզ մի բան պիտի խնդրեմ։ Առանց խնդրելու, Սուսանա։ Մարատ ջան, քեզ մի բան եմ ուզում ուղարկեմ, ու երբ որ արդեն ես չլինեմ, երեխուս ցույց կտաս։ Հե, Սուսան, ինչեր ես խոսում։ Ես գիտեմ, որ ինձ շատ քիչ է մնացել ապրելու։ Ուղիղ դեմքիս չեն ասում, բայց ես գիտեմ, որ ինձ բան չի մնացել ապրելու։ Ես քո մեյլին տեսագրություն կուղարկեմ, խնդրում եմ ցույց կտաս անուլիս։ Ինձ համար էլ է շատ ծանր։ Կներես, Մարատ, կներես, որ ձեզ այսքան նեղություն տվեցի։ Մի ասա, նման բաներ մի ասա։ Մարատ ջան, գիտեմ, որ ուսերի ծանր բեր եմ դնում, բայց ինչ անեմ, անուլիս թիկունքը դու մնացիր։ Ես նրա կողքին կլինեմ, լսում ես, ես նրա կողքին կլինեմ։ Կներես ինձ, Մարատ ջան, կներես։